Եվ ես ուզում եմ հենց ժանրի կանոններից օգտվելով միանգամից խոսել կոնկրետ օրինակով։ Ես հիշում եմ մի ժամանակ ինձ հարցազրույցներից մեկի ժամանակ, ես այն ժամանակ գուցե նույնիսկ պատգամավոր չէի, լրագրողը ինձ հարց տվեց, ասեց. «Դու հավատում ես արդյոք Աստծուն»։ Ես ասացի. «Այո, ես հավատում եմ Աստծուն»։ Եվ լրագրողը հաջորդ հարցը տվեց, ասեց. «Իսկ ինչու, ինչպես եղավ, որ դու հավատում ես Աստծուն»։ Եվ ես պատմեցի, որ երբ որ ես առաջին անգամ առնչություն ունեցա Նոր Կտակարանի հետ, դա Խորհրդային Միության փլուզման ժամանակներն էր, մինչ այդ պահը ես ընդհանրապես գաղափար անգամ չունեի Աստվածաշունչ գրքի գոյության մասին։ Իհարկե, ես դպրոցական էի այդ ժամանակ, 7-րդ դասարանում էի, եւ դրանք այն ժամանակներն են, երբ որ սկսում էին արդեն խոսել, քննարկել, այսինքն կարելի էր այդ հովերի ներքո ես իմացա Աստվածաշնչի մասին, մենք արդեն սկսում ենք քննարկել դասարաններում Աստծուն, Աստծու հետ կապված թեմաներ, այսինքն մենք կար ավանդույթով արարողություն, մոմ վառելու, մատուռ գնալու եւ այդպես շարունակ, բայց մենք Սուրբ Գրքի մասին ընդհանրապես ես ինքս գաղափար չունեի։ Եւ ստացվեց այնպես, որ մեր դասարանի աղջիկներից մեկը ինձ համար բերեց Նոր Կտակարան։ Ես առաջին անգամ այդ օրը իմացա Նոր Կտակարանի գոյության մասին, առաջին անգամ իմացա, առաջին անգամ տեսա եւ առաջին անգամ ձեռքս վերցրի։ Ինչ որ մի ժամանակ այդ գիրքը մնաց չընթերցված, բայց ինչ որ մի ժամանակ հետո ես այդ գիրքը վերցրի եւ ահա, ես այս ամենը չեմ պատմել լրագրողին, ես ձեզ եմ հիմա պատմում։ Ես ասացի, որ երբ որ Նոր Կտակարանում կային տողեր, որ երբ որ ես կարդացի, ես փշաքաղվեցի, եւ ես հասկացա, որ հնարավոր չէր, որ մարդը ստեղծեր այս տողերը։ Հնարավոր չէր, որ մարդը ստեղծեր այդ բովանդակությունը։ Իհարկե, ով է գրել, ով է ստեղծել ֆիզիկական գիրքը, այդ ուրիշ խնդիր է, բայց նա, ով այդ բովանդակությունը ստեղծել է, ես ինքս ինձ ասացի, որ հնարավոր չէ, որ մարդը ստեղծեր նման բովանդակություն։ Այդ հարցազրույցը անցավ գնաց, դա երկար տարիներ առաջ էր, եւ ընդամենը մի քանի ամիս առաջ Ազգային ժողովի հերթական քննարկումների ժամանակ ընդմիջում էր, եւ մենք մի խումբ պատգամավոր գործընկերների հետ նստած էինք, սուրճ էինք խմում, եւ խոսակցություն էլի վերադարձավ այդ թեմային, եւ պատգամավոր գործընկերներից էլի ինչ որ մեկը թերևս տեսել էր այդ հարցազրույցը, սկսեց այդ հարցազրույցի մասին խոսել եւ էլի եկավ նրա մասին, որ այո, ես Նոր Կտակարանի կարդալով ինչ որ տողեր, եւ ես հասկացա, որ հնարավոր չէ, որ մարդը ստեղծեր այդ տողերը։ Եւ տեղի ունեցավ մեկ շատ անսպասելի բան ինձ համար, որովհետեւ պատգամավոր գործընկերներից մեկը հարցրեց, իսկ որոնք էին այդ տողերը, որոնք էին այդ, որ հատվածն էր հատկապես։ Եւ տեղի ունեցավ մի սարսափելի բան։ Ես փորձում էի պատասխանել եւ այդ պահին արձանագրեցի, որ ոչինչ չեմ հիշում Նոր Կտակարանից։ Բացարձակապես, բացարձակապես ոչինչ չեմ հիշում Նոր Կտակարանից։ Կարող եք պատկերացնել, ես անկեղծ ասեմ, Նոր Կտակարանը կարդացել եմ տասնյակ անգամներ։ Բայց երբ որ պատգամավոր գործընկերը ինձ հարցրեց, թե որոնք էին այդ տողերը, որ քեզ ստիպեցին, որ քեզ բերեցին հավատի, ես ուզում էի հիշեի, իսկ որոնք են այդ տողերը, եւ արձանագրեցի, որ բացարձակապես ոչինչ չունեմ այդ պահին հիշելու, Նոր Կտակարանից ասելու։ Եւ ես մի պահ ուղղակի արգելակվեցի, սկսեցի ամաչել, սկսեցի մտածել, որ հիմա այս մարդիկ կմտածեն, որ ես ընդհանրապես չեմ կարդացել Նոր Կտակարանը, եւ ես իհարկե դա տևեց շատ կարճ, եւ հանկարծ հիշեցի մի կտոր Նոր Կտակարանից, ընդամենը մի կտոր, այդ պահին ես հիշում էի ընդամենը մեկ բան Նոր Կտակարանից, եւ պատմեցի, ասացի, ահա այս խոսքերը, որոնց պատճառով ես հավատացի Աստծուն, հավատացի Հիսուս Քրիստոսին։ Ես իհարկե անգիր չգիտեի, վերապատմեցի, եւ ես հիմա ուզում եմ ձեզ համար կարդամ այդ նույն տողերը արդեն տպագրած հետս բերել եմ, որ เป զի ներկայացնեմ, խոսքը Մատթեոսի ավետարանի 25-րդ գլխի վերջին դատաստանը վերնագրված հատվածի մասին է։ Արդ, երբ որ մարդու որդին գայ իր փառքով եւ բոլոր հրեշտակները իր հետ, այն ժամանակ նա պիտի նստի իր փառքի գահի վրա ու նրա առաջ պիտի հավաքվեն բոլոր ազգերը եւ նա նրանց միմյանցից պիտի զատի, ինչպես մի հովիվ, որ զատում է ոչխարները այծերից։ Եւ ոչխարները իր աջին պիտի կանգնեցնի, իսկ այծերը ձախին։ Այն ժամանակ թագավորը պիտի ասի նրանց, որ իր աջին է. «Եկէք, իմ հոր օրհնեալներ, ժառանգեցէք աշխարհի սկզբից ձեզ համար պատրաստված արքայությունը, որովհետեւ քաղցած էի եւ ինձ ուտելիք տուիք, ծարաւ էի եւ ինձ ջուր տուիք խմելու, օտար էի եւ ինձ ձեր մեջ առաք, մերկ էի եւ ինձ հագցրիք, հիվանդ էի եւ ինձ տեսնելու եկաք, բանտում էի եւ ինձ այցի եկաք»։ Այն ժամանակ արդարները պիտի պատասխանեն նրան ու ասեն. «Տէր, ե՞րբ տեսանք քեզ քաղցած ու կերակրեցինք, կամ ծարաւ եւ ջուր տուեցինք։ Ե՞րբ տեսանք քեզ օտար եւ մեր մեջ առանք, կամ մերկ եւ հագցրինք։ Ե՞րբ տեսանք քեզ հիվանդ կամ բանտի մեջ ու եկանք քեզ այցի»։ Թագավորը պիտի պատասխանի ու ասի նրանց. «Ճշմարիտ եմ ասում ձեզ, քանի որ իմ այս փոքր եղբայրներից մեկին արեցիք այդ, ինձ համար արեցիք»։ Այն ժամանակ նա պիտի ասի նրանց, որ իր ձախից են. «Անիծյալներ, գնացէք ինձնից յաւիտենական կրակը, որ պատրաստված է սատանայի եւ իր հրեշտակների համար, որովհետեւ քաղցած էի եւ ինձ ուտելիք չտուիք, ծարաւ էի եւ ինձ ջուր չտուիք, օտար էի եւ ինձ ձեր մեջ չառաք, մերկ էի եւ ինձ չհագցրիք, հիվանդ էի ու բանտի մեջ եւ ինձ տեսնելու չեկաք»։ Այն ժամանակ նրանք էլ պիտի պատասխանեն ու ասեն. «Տէր, ե՞րբ տեսանք քեզ քաղցած կամ ծարաւ կամ օտար կամ մերկ կամ հիվանդ կամ բանտի մեջ ու քեզ չծառայեցինք»։ Այն ժամանակ պիտի պատասխանի նրանց ու ասի. «Ճշմարիտ եմ ասում ձեզ, որովհետեւ այս փոքրերից մեկին այդ չարեցիք, ինձ համար էլ չարեցիք»։ Եւ նրանք պիտի գնան դեպի յաւիտենական տանջանք, իսկ արդարները յաւիտենական կեանք։ Ես հիմա այս պատմությունը ինչի համար եմ պատմում, որ այսքան տարիներ հետո այդ դիպվածի բերումով ես իմացա որն էր այն պահը եւ որն էր այն տեքստը, այն ուղերձը, որը ինձ մոտեցրեց Աստծուն, որը իրականացրեց իմ հանդիպումը Աստծու հետ, որը իրականացրեց իմ հաղորդակցությունը մեր Տեր եւ Ուսուցիչ Հիսուս Քրիստոսի հետ։ Եւ օրվա խորհուրդը շատ կարեւոր է, եւ ուզում եմ իմ ելույթը ավարտեմ Սաղմոսով։ Սաղմոս համար 29։ Շնորհակալության աղոթք։ Դավթի Սաղմոսը, տաճարի նաւակատիքի օրհնությունը։ Պանծացնում եմ քեզ, Տեր, քանզի ընդունեցիր ինձ եւ չթողիր, որ թշնամիներս չարախնդան վրաս։ Տեր Աստված իմ, կանչեցի քեզ եւ բուժեցիր ինձ։ Տեր, հոգիս դժոխքից հանեցիր եւ փոսն իջնողների միջից փրկեցիր ինձ։ Սաղմոս երգեցէք Տիրոջը, ով նրա սրբեր։ Գոհություն մատուցեցէք նրա սուրբ յիշատակին։ Նրա բարկության մեջ ցասում կա, իսկ նրա կամեցողության մեջ կեանք։ Երեկոյան լացը կը դադարի, իսկ առաւօտեան ուրախութիւն կը լինի։ Իմ բարկութեան մէջ ասացի, թէ յաւէտ չեմ սասանուի։ Տէր, քո կամքով ուժ տուիր իմ վայելչութեանը, բայց երբ երեսդ թեքեցիր ինձնից, ես խռովայոյզ եղայ։ Քեզ կանչեցի, Տեր, աղաչեցի իմ Աստծուն։ Ինչ օգուտ ունես իմ արիւնից, եթէ ապականութեան գբի մէջ թաղուեմ։ Միթէ հողը գոհութիւն կը մատուցի քեզ կամ կը պատմի քո ճշմարտութիւնը։ Լսեց ինձ Տէրը եւ ողորմեց։ Տէրը եղաւ իմ օգնականը։ Սուգս դարձրեց ուրախութիւն։ Հանեց իմ քուրձը եւ խնդութիւն հագցրեց ինձ։ Փառքս սաղմոս պիտի երգի քեզ, որպէսզի այլեւս չզղջամ ես։ Տէր իմ Աստուած, յաւիտեան գոհութիւն պիտի մատուցեմ քեզ։ Շնորհակալ եմ։